Ես էլ ձեզ բոլորին բարի ճանապարհ եմ ցանկանում, ամփորձ եմ ծառայություն Սիսիանցին 94 թվականի պատերազմից սկսած միշտ ապացուցել է, որ պայքարողա, ուժեղա, Սիսիանցու անունը բոլոր զորամասերում կա, հասի բողեք, ձեր հասի բողեք, երկու տարի ամփորձ եմ ծառայել, գա հասնել ձեր ծնողների, որ ճանապարհն ենք ձեզ տենց ընդունենք, իմացեք ցանկացած հարցով, կարակ զանգեք, ինչ հարց որոնք, կարակ զանգեք, ես պատրաստ եմ բոլորիդ կողքը կանգնացեմ, ձեր ընտանիքների կողքը կանգնացեմ, ամենակարևորը նոր պարոն փոխգնդապետը նշեց, որ ձեր հրամանատարների հրամանները ճիշտ կատարեք, ոչ մի խնդիր չեք ունենա, երկու տարի ա ուշեղեք, անփորձանք եղեք եւ իրականում դա ոչ թե պարտքի կատարում, դա հպարտություն է, ձեր հայրենիքն եք պաշտպանում, ամեն մարդու չի հաջողվում իր հայրենիքը պաշտպանի, ձեզ բարի ճանապարհ, անփորձանք վերադառնալ։